Հայաստանի Սյունիքի մարզի Կապան քաղաքում Իրանի հպատոսություն ունենալու մասին իրանական եւ հայկական կողմերի միջև պետական մակարդակով համաձայնություն է ձեռնբերվել։ Այս մասին մի քանի օր առաջ հայտարարեց Հայաստանում Իրանի դեսպան։ Դեսպանի խոսքերով նման քայլն արդեն իսկ ապացույցն է նրա, թե որքան կարևոր է Սյունիքը Իրանի համար։ Այն, որ Հայաստանի հետ սահմանի անվտանգությունն ու կայունությունը հարևան երկրի համար չափազանց կարևոր է, իհարկե նորություն չէ։ Այս մասին իրանցի շատ պաշտոնյաներ են հայտարարություններ արել, հատկապես 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո։ Այս սահմանն Իրանի համար ռազմավարական նշանակություն ունի եւ անշուշտ Կապանում հիվատոսություն բացելու որոշումն էլ պիտի դիտարկենք հենց այս համատեքստում։ Բայց այս շատ կարևոր է դիտարկել նաև այդ տեսանկյունից, թե ինչ կտա այս պատասխանատվության բացումը հենց Հայաստանին եւ մասնավորապես Սյունիքի մարզին։ Նախ այն նոր խթան է հանդիսանալու տնտեսական ակտիվության, ապրանքաշրջանառության ծավալների մեծացման տեսանկյունից։ Հնարավորություն է ստեղծելու Հայաստանի հարավային շրջաններում իրանական ներդրումների, բիզնես համագործակցության եւ Իրանի սահմանակից այդ նահանգների հետ փոխգործակցության համար։ Իդեպ, այս տեսանկյունից բավական արդյունավետ կարող է լինել նաև փոխադարձության սկզբունքով հայկական հյուպատոսության հիմնումն Իրանում։ Լավագույն տարբերակ կարող է լինել օրինակ Թավրիզը։ Կապանում իրանական հյուպատոսություն ունենալու հաջորդ հնարավորությունը տեսականորեն կարող է դառնալ զբոսաշրջության ոլորտում ակտիվությունը, ինչն էլ արդյունավետ եւ գրագետ կառավարման դեպքում զգալի տնտեսական օգուտներ կարող է բերել Հայաստանի։ Անշուշտ, խոսելով դրական կողմերի ու հնարավորությունների մասին, չենք կարող չանդրադառնալ նման քայլի ռազմավարական նշանակությանը։ Առավել ևս, երբ այսօր ստեղծված իրավիճակում ակնհայտ է, որ պաշտոնական Թեհրանի կողմից նման որոշման պատճառները մեղմ ասած չեն սահմանափակվում Հայաստանի հարավային շրջանների հետ ապրանքաշրջանառության ավելացման ձգտումներով։ Իրանն իր ստրատեգիական շահերն ունի։ Իրանի համար չափազանց կարևոր է Հայաստանի սահմանների եւ անմիջականորեն իրենց հարող սահմանների կայունությունն ու անձեռնմխելիությունը։ Այս մասին շատ է խոսվել եւ այս մասին օրեր առաջ նորից հիշեցրեց նաեւ Հայաստանում Իրանի դեսպանը։ Եվ հենց սա է պատճառը, որ հարևան երկրում շատ զգայուն են այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող ազդակներին։ Սյունիքում հյուպատոսություն հիմնելով եւ անմիջական ներկայացուցչություն ապահովելով Իրանը խնդիր է հետապնդում հնարավորինս մինիմիզացնել բոլոր այն վտանգները, որոնք այսօր արդեն տեսանելի են։ Եվ այս տեսանկյունից իրանական հյուպատոսության հիմնումը Կապանում որպես թուրքական վտանգը նվազեցնող գործոն անշուշտ բխում է նաեւ Հայաստանի Հանրապետության շահերից։ Եվ ի վերջո, Իրանը մեզ համար կարևոր գործընկեր ու բարեկամ երկիր է։ Մենք բազմիցս ենք համոզվել, որ մեզ համար կենսական նշանակություն ունեցող շատ հարցերում հայ-իրանական շահերը բավական հաջող կերպով համընկնում են։ Իրանի հետ մեր գործակցությունը անշուշտ պետք է խորացնել, եւ Կապանում հյուպատոսության հիմնումը նաեւ հնարավորության դեպքում, ինչպես արդեն խոսեցինք, փոխադարձության կարգով Հայաստանի սահմանամերձ իրանական շրջաններում հայկական հյուպատոսության հիմնումը դրական ու կարևոր քայլ կլինի այս տեսանկյունից։ Այս ամենը լուրջ հնարավորություններ է ստեղծում Հայաստանի համար եւ խնդիրը մնում է միայն այն, թե որքանով կկարողանանք գրագետ օգտվել բոլոր այդ հնարավորություններից։